Հայ առաքելական եկեղեցին գործող իշխանության եւ թշնամու թիրախն է դարձել։ Արեմտյան Ադրբեջանի համայնք կոչվող արհեստածին կառույցը կոչ է արել միջազգային հանրությանը դատապարտել հայ առաքելական եկեղեցու գործիչների խաղաղությանը խոչընդոտող գործունեությունը։ Սակայն միջազգային հանրության մոտ խաղաղության համար կուրտ կցեցող թշնամու տարածքային նկարտումները ամենևին էլ խաղաղասիրական չեն։ Ավելին, Ադրբեջանին է միացել նրա մեծ եղբայրը՝ Թուրքիան։ Մայիսի 7-ին Անկարայում կանցկացվի միջազգային դիտաժողով, թեման այսպես կոչված Արևմտյան Ադրբեջանի բնակիչների արտաքսումն է։ Թեմայի մասին զրուցելու եմ թուրքագետ Տիրան Լոկմագյոզյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Լոկմագյոզյան։ Սկսենք առաջինը հենց այս դիտաժողովից, ինչ է քննարկվելու, որոնք են այս դիտաժողովի օրակարգային հարցերը։ Տեսեք, Թուրքիան 30 տարի է արդեն, ինչ Սովետական Միությունը քայքայվեց, փորձում է այս տարածաշրջանը մտնել, ավելի ճիշտ տարածաշրջան, որ ասում եմ, մինչև Չինաստանի սահման, այդ թյուրքախոս պետությունների հետ ինչ որ կապեր հաստատել եւ միլիարդ դոլարներ է ծախսում այդ առումով եւ բազմավեկտոր աշխատանք է կատարում, ասենք հնագիտական, լեզվական, մշակութային, հազար ու մի տեսակ կրթական եւ այն այդպիսի ուղղություններով մեծ գիտաժողովներ են կազմակերպում, թե Թուրքիայում, թե այդ տարբեր թյուրքալեզու երկրներում։ Սա էլ դրանցից մեկն է, որովհետև տեսան, որ այս գործը շատ լավ աշխատում է, աշխատող բան է սա, այդ պատճառով հիմա էլ Ադրբեջանի հետ, մինչև հիմա Ադրբեջանի հետ այնքան շատ չէր այդ բանը, այդ գործարքները ասենք, սակայն հիմի արդեն Արցախյան այդ 44 օրվա պատերազմից հետո բավականին ակտիվացան աշխատանքները, ոչ թե շփումները, այլ աշխատանքները բավականին ակտիվացան, եւ սա դրանցից մեկն է։ Իմիջիայլոց սա հիմնականում Ադրբեջանի կողմից է առաջ տարվում այդ Արևմտյան Ադրբեջան եզրույթը եւ Արևմտյան Ադրբեջանի հետ կապված ամեն ինչ, տարբեր տեսակի բաներ են պատրաստում ու հայտարարություններ են անում, ուսումնասիրություններ են անում եւ այն, այդ Ադրբեջան Արևմտյան Ադրբեջան եզրույթը իրենք բավականին լավ եւ բազմավեկտոր նորից օգտագործում են, սա դրանցից մեկն է։ Իրենք ուզում են դե մեզ ոչ են գարախապեն, չնայած մեր մեջ ընդունողներ կան իհարկե այդ բաները, մեզ իրենցից էլ առաջ, իրեն առաջի հերթին իրենց ներքին շուկային է ուղղված, այսպես ասած, թե Ադրբեջանի ժողովրդին, թե հիմա արդեն Թուրքիայի ժողովրդին, եւ իրենք այնպես են ներկայացնում, որ սա ամեն ինչ գիտական հիմունքների վրա են դնում, եւ այնտեղ իհարկե երկու կողմից գիտնականներ, շագերդավոր կմասնակցեն եւ կսկսեն արդեն փաստեր դնել մեջտեղ, գրքեր հրատարակել եւ այլն Արևմտյան Ադրբեջանի եւ իր վտարված ժողովրդի մասին։ Հետաքրքիր է, որ վերջերս, այսինքն հատկապես Տավուշի սահմանազատման եւ սահմանագծման հետ կապված Ադրբեջանը ակտիվացրել էր իր քարոշչությունը, Արևմտյան Ադրբեջան, այսպես կոչված այդ տերմինը նորից գցել էր դաշտ, տարբեր ձևերով եւ քարոշչական հոլովակներով եւ արդեն պետական մակարդակով այդ քարոշչությունը վերջերս էլ նաեւ հերոստանգերություն բացվեց Ադրբեջանում հենց Արևմտյան Ադրբեջան անվանումով։ Իսկ հետաքրքիր է նաեւ, որ արդեն Թուրքիան էլ է այսպես ասած մտել խաղի մեջ, սա ինչպես կմեկնաբանեք։ Իհարկե, ինչպես ասացինք եւ դուք ճիշտ ասացիք, դա ամբողջը պետական մակարդակով է արվում, միայն մեզ վերջի գործունեությունները չէ, սկզբից ի վեր պետական մակարդակով է, այո, եւ ճիշտ ասացիք, արդեն հերոստատություն կա եւ այլն, համայնք կա, համայնքի ղեկավարներ կան, ուսումնասիրողներ կան եւ այլն, իհարկե, եւ Թուրքիան էլ պետք է մասնակցեր, դա սպասելիք բան էր, Թուրքիան առանց Թուրքիայի չի լինի դա իհարկե, և Թուրքիան արդեն, երբ որ մտնում է այդ խաղի մեջ, ավելի մեծ մասշտաբներ է ստանում այս խաղը։ Իհարկե, առումով մեծ մասշտաբներով, մեծ նյութական առումով եւ գործունեության առումով, որովհետեւ Թուրքիան արդեն 100 տարի ունի այդ կառույցները,
Թուրքիան ունի պատմագիտական կաճար ակադեմիա կոչված, որը արդեն 100 տարի աշխատում է այս ուղղությամբ, այսինքն գեղց թուրքական պատմություն, գեղց թուրքական մշակույթ եւ այլն ստեղծելու գործում իրենք արդեն 100 տարի է մասնագիտացած են, ադրբեջանցիք էլ նոր են սկսում, դրա համար այդ մեծ եղբայրը արդեն հիմա այդ գործերը կարգավորելու է եւ գլխավորելու է, կարծում եմ, որովհետեւ ինչ էլ անեն ադրբեջանցիք ավելի սիրողական մագարտակով է մնում, իսկ թուրքերը այդ գործը ավելի պրոֆեսիոնալ մագարտակով կարան անեն, դրա համար հիմա արդեն ձեռք կվերցրեցին եւ կտեսնենք շուտով բազմաթիվ գրքեր կհրատարակվեն եւ այլն, Թուրքիայում էլ կարող է արևմտյան Ադրբեջանի ինչ որ կառույցներ հիմնվին, ՀԿ-ներ հիմնվին եւ այլն, բայց դες երևում է, որ արդեն ադրբեջանցիները այս վերջի շրջանում, ինչպես ասացիք դուք, բավականին ակտիվ եւ բավականին արագ են աշխատում, արդեն շատ արագացրել են, մեծ փողեր են տապում, այսինքն իրենց կամած թեգուս հիմնական, բայց կամած գործ անելու նպատակ չունեն, թեգուս հիմնական չլինի, բայց արագ ինչ որ բաներ անենք, ինչ որ նյութեր դնենք մեջտեղ, դրա հետևից են ընկած։ Արագությունը պայմանավորված է նրանով, որ անհանգստացած են նաև այստեղ ներքաղաքական իրավիճակով, խոսքը Տավուշում սահմանազատման եւ սահմանագծման դեմ պայքարի մասին է, այսինքն Թուրքիայում եւ Ադրբեջանում կա ինչ-որ անհանգստություն, որ հնարավոր է այստեղ իշխանություն փոխվի։ Դա նոր չի, միջոյնով դինենք այս վերջին 1-2 տարվա մեջ արդեն, երբ որ այդ ցույցերն էին կատարվում եւ այլն, իրենք արդեն անհանգստանում էին եւ փորձում են արդեն վերջի ժամանակներս ինչքան շուտ կարելի է վերջացնել, ավարտին հասցնել այս գործընթացը, իհարկե ինչքան կարելի է շատ բան ձեռք բերելով, այդ պատճառով էլ վերջի ժամանակներս օրինակ հոխորտումները, ջնշումները եւ այլն, կամ բանը առաջարկները ավելացել են, մենք տեսնում ենք, որ մեր կողմից էլ արագացել են տեմպերը այդ դալու գործընթացի եւ այն կողմից ճնշումները շատ կան, այստեղ իհարկե դակերը այնը, որ ադրբեջանցիք դե թուրքերը վերջերս բահանջներով եւ այլն ներկայանում են, սակայն գարձեք թե մի քիչ դուրս են մնացել այդ խաղից, մեկ-մեկ ինչ որ բաներ, ավելի ծանրագշիր բաներ խոսում են, սակայն հիմնականում ադրբեջանից ամեն օր, ասենք, բահանջներ, սպառնալիքներ եւ այլն գալիս է, սակայն ես տեսնում եմ, որ արդեն վաղուց է Ադրբեջանը, Ալիևը հետ է մնում, մեզնից հետ է մնում, այսինքն մենք այդ գործընթացը ավարտելու, այդ դալու անցնելու գործընթացը ավարտելու գործում մենք ավելի արագ ենք աշխատում, ավելի առաջ ենք գնում, իրենք մեր հետևից անգամ գասի չեն հասցնում գան, եւ այնպիսի բաներ ենք մենք մեջտեղ դնում, սեղանի վրա դնում, որ ադրբեջանցիք չեն էլ պահանջել դեռևս, եւ դա էլ ցույց է տալիս, որ այստեղ ոչ թե մենք ադրբեջանի ցանկություններ ենք կատարում, կամ ադրբեջանի պահանջներն ենք կատարում, այն ավելի վերևից եկած հրանքներ ենք կատարում, եւ որոնք բանի համար, ադրբեջանի համար դեռ սպասելի չեն, միանգամից տեսնում եմ, որ ինքը դեռ չպահանջած ինչ-որ բաներ է անում, դրանից հետո արդեն իհարկե սկսում է դա էլ պահանջել, եթե ուշադրություն դարձրել եք, վերջերս քանի անգամ արդեն Ադրբեջանից հնչեց այն հայտարարությունը, թե խոստացել եք, տվեք, կամ Փաշինյանը խոստացել է, պետք է իր խոստումը կատարի, ինչը խոստացել է, նոյեմբերի 9-ի հայտարարությունն էլ են մեջ բերում, այո, ինչ են խոստացել, այսինքն այնպիսի բաների մասին է խոսվում, որ մենք ոչ մի բանը չենք խոստացել իրականում, այսինքն չկա սեղանի վրա որևէ փաստաթուղթ եւ այն, ուրեմն ինչ որ բարացի, բերանացի կամ բանավոր ինչ որ խոսակցություններ, խոստումներ են եղել, կամ վերևից ինչ որ հրանքներ են եկել, որ մենք էլ ասել ենք, որ մենք այս բաները կատարելու ենք, նրանք էլ ձեռով են ընկել, որ դե տավայ դվեք, որովհետեւ արդեն վախ գնալով ավելի շատ վախենում են, որ այդտեղ ժողովրդի անհանգստությունը ավելանում
է, ժողովուրդը արդեն բողոքական վիճակի մեջ է, այդ պատճառով վախենում եմ, որ եթե այս իշխանությունները գնան կամ ինչ-որ բան խաթարվի այս իշխանությունների գործունեության հետ կապված, այն ժամանակ արդեն ինքը իրենք կարող է մոռանան այդ ամեն ինչի մասին, իրենք կարող են այդ ամեն ինչը կատարել, ստանալ միայն այս իշխանությունների միջոցով, իրենք էլ շատ լավ գիտեն։ Պարոն Լոկմակյոզյան, նաև այդ նույն համայնքը, Արևմտյան Ադրբեջան կոչվող այդ համայնքը, այսօր հայտարարություններ տարածել Տավուշի պայքարի դեմ, հատկապես հայ առաքելական եկեղեցու հոգևոր դասի ներկայացուցիչների դեմ, որոնք որ այսօրերին պայքարի կողքին են, մասնակիցների կողքին են և այսպես ասած առաջնորդում են այդ պայքարը, այստեղ կուզեմ խոսենք հենց այն մասին, որ թշնամին ևս թիրախավորում է հայ եկեղեցին, և իրենք այս բողոքի ցույցերը միջազգային հանրության մոտ դիրքավորում են որպես խաղաղության դեմ ընթացող ցույցեր։ Կուզեմ այս մասին էլ խոսենք։ Ճիշտ ասած, հենց այսօր ես ասում եմ, որ շուտով Թուրքիայի կողմից ինչ որ մի բան կգա, մի արձագանք կգա այս ամեն ինչի հետ կապված, որովհետև սրանից առաջ, երբ որ բողոքի ցույցերը ավելացել էին Երևանում, Թուրքիայից եկավ ազդակտը, Հայաստանում ինչ որ բաներ է կատարվում, ՀԿ ժողովրդական և Փաշինյանին ուզում են հեռացնել, իսկ նա ժողովրդականը և այլն, սա ասողը Թուրքիան է, դե պատկերացրեք։ Ես սպասում էի Թուրքիայի կողմից, սակայն այս անգամ եկավ Ադրբեջանի կողմից, այո, սա էլ ցույց է տալիս, որ ինչ իրենց ձեռնդու է և ինչ իրենց ձեռնդու չէ, այսինքն այսօրվա իշխանությունները իրենց ձեռնդու են և այսօրվա իշխանությունների դեմ կատարված ամեն մի քայլ իրենց ձեռնդու չէ, և իզուր չէ, որ նաև այս ընթացքում նաև միանգամից թիրախավորում են հայոց առաքելական Սուրբ Եկեղեցին, որը իհարկե իրենք մեր, ասենք, մի մեծ տոկոս միամի ժողովրդից կամ ինչ ասեմ, չգիտեմ ինչի համար հագա քրիստոնեական, հագա եկեղեցական ուղղություն ունեցող մեր այդ ժողովրդից շատ ավելի լավ հասկանում են, թե հայոց եկեղեցին հայ ազգի, հայության ամենաամուր սյուներից մեկն է, իսկ եթե դա դաբալվի, որի դեմ նաև աշխատում է մեր իշխանությունը, իմիջիայլոց այստեղ տեսնում եք, որ մեր իշխանությունների և Ադրբեջանի իշխանությունների այդ ցանկությունները, ուղղությունները լավ համընկնում են, իրար հավասար խոսքեր են խոսում, և արդեն թշնամի է իրենց համար դա, որ այդ վտանգ է, դա ազգային կարույց է, այդ պատճառով էլ դրա դեմ են խոսում։ Իմ միջալոց իհարկե կան ինչ-որ թշնամու գերբարներ հայության մեջ, հայ ազգի մեջ, թշնամու գերբարներից մեկը ինչպես ասացինք հայոց ազգային եկեղեցին է, իսկ երկրորդը դաշնակցություն, գուսակցությունն է, դա արդեն 100 տարի է, այսինքն ասենց գնիկ ունի իր վրա, որ ինքը ռադիկալ է, հակաթուրքական է, ֆաշիստական է եւ այն եւ այն, այսինքն թուրքերը դա օգտագործում են միշտ, մոռանալով որ կամ չհիշացնելով ժողովրդին, որը անտեղյակ է այդ ամեն ինչից, որ դաշնակցություն հենց են հայկական գուսակցություններ, որը իրենց գլխավոր ֆաշիստական գուսակցության բանը Իտաթերակի, այսինքն երիտ թուրքերի գուսակցության հետ համագործակցում էր։ Այդ ինչպես եղավ, որ հիմա միանգամից դուք ասում եք, որ նրանք սենց են, նենց են, Թուրքի թշնամի են, և նաև իհարկե 60-ական թվականներից հետո ասալան իհարկե բան են, իրենց բոբոներ են այսպես ասած, այս երեք կառույցները կամ ինչ ասեմ, կառույցներ պետք է ասել, այո, հատկապես հիմա արդեն բանն է, եկեղեցին է իրենց թիրախը։ Պարոն Լոկմակյոզյան, ամփոփելով, Տավուշիում սահմանազատում և սահմանագծում և Ադրբեջան տերմինի վերաբերյալ այդ քարոզչության կտրուկ ավելացումը պատահական չէ, և փորձագետներն են ասում, որ Տավուշի միայն սկիզբն է և ակնհայտ է, որ թշնամին չի սահմանափակվելու Տավուշով, և հիմա էլ արդեն խոսում է իր տարածքային նկարտումների մասին, Սյունիք, Զանգեզուրի միջանցք և մյուս մնացած այլ տարածքները, և եթե նայենք իր հրապարակած քարտեզներին, նա նկարտումներ ունի միջև Երևան հասնելու։ Ինչը կզսպի թշնամու ախորշակը։ Տեսեք, Տավուշը մեր այսօրվա Ստալինգրադն է։ Ստալինգրադը եթե դապալվի,
ամեն ինչ կտապալվի մեզ համար։ Ստալինգրադը եթե պահենք, այսինքն Տավուշը պահենք, այն ժամանակ կարող ենք Հայաստանը պահել։ Տավուշի կարևորությունը գիտեք ինչ է, եթե նայում ենք ամբողջ արևելյան, մեր արևելյան սահմանի երկայնքով, տեսնում ենք, որ հյուսիսում կա Տավուշը, Տավուշի այդ սահմանը, իսկ հարավում կա, ասենք, Սյունիք եւ այլն, Ջերմուկից սկսած մինչեւ Մեղրի այդ տարածքը։ Մինչեւ այսօր 30 տարի Սյունիքի այդ հարավային հատվածը, ասենք, հարավային հատվածը ապահով էր։ Ինչի՞ ապահով, որովհետեւ արանքում Արցախը կար։ Արցախը պաշտպանում էր այդ ամբողջ տարածքը, եւ սյունեցիները հանգիստ քնում էին գիշերները, որովհետեւ ոչ մի ադրբեջանցի չկար այնտեղ։ Դրա համար են այնտեղի դիրքերը շատ թույլ են, չկար դիրք, որովհետեւ կարիք չկար, Արցախ էր այնտեղ, հայերն էին։ Իսկ մեր ամենահզոր, ամենազորավոր դիրքերը Տավուշում էին եւ են այսօր դեռևս։ Հիմա խնդիրը դա է, դրա համար այն, որ մեր վարչապետը ասում է, եթե չանենք պատերազմ կլինի, սուտ է խոսում, ուղղակի սուտ է խոսում, գիտեք ինչի, որովհետև հենց այս 30 տարիների ընթացքում Ադրբեջանը միշտ հետ է կայնել այդ տարածաշրջանի հետ, այդ սահմանի հետ գործ ունենալուց։ Ինչի՞, որովհետև գիտեք, գլուխը ջարդվելու է այդտեղ։ Հա, մեկ-մեկ գրագոցներ, մրագոցներ լինում էր, այդքան բան։ Ուրիշ լուրջ ովևէ միջամտություն չկար այդ ուղությամբ, որովհետև գիտեր, որ դա արդեն, դա ոնց որ երկրորդ համաշխարհային պատերազմի Մաժինոյի գիծն էր իր համար։ Հիմա մեր իշխանությունների թեթև ձեռքով, իրենք գիտեն իհարկե ինչ են անում, իրենք սխալություն չեն անում, այ մեր ամենաուժեղ այդ պահպանական գիծը ուզում են քանդեն, եւ դա մեր իշխանությունները անել են դալիս մեր թշնամուարը համար մեր զինվորների միջոցով, այսինքն մեր սակրավորների միջոցով, եւ իմիջիայլոց դեպք էլ եղավ, մի հայ սակրավոր վիրավորվեց, չէ՞, ծանր վիրավորվեց։ Այսինքն գեղդոտ գործնել ենք մենք անում հանցնելու ձեռ, այնպես էլ չէ, որ ասի, դե այս տարածքը հանցնում եմ քեզ, դե ինչ ուզում ես արա, մաքրի ինքդ, չէ, հելը մի բան էլ իրենք են մեզ բանանում, որ դուք պիտի մաքրեք, հետո մեզ մաքուր կերպով պիտի հանցնեք, եւ ամբողջ այդ պաշտպանության բանը, գիծը, ոչ միայն միայն այդ 4 գյուղերի մոտ, ամբողջ գիծը քանդվել, այ դրանից հետո հաստատ պատերազմ կլինի, այն որ ասում է կարող է 50%-ով դրանից հետո էլ պատերազմ լինի, նորից ցույց է ասում, ինքը գիտե որ դրանից հետո 100%-ով պատերազմ է լինելու, որովհետեւ արդեն այլևս վախենալու բան չունի, բաց են դռները, կարող է մտնի ինչպես ուզենա։ Շնորհակալ եմ, պարոն Լոկմագեզյան։ Հիշեցնեմ, մի տաղավարում զրուցում էի թուրքագետ Տիրան Լոկմագեզյանի հետ։